Պարոն Այվազյան, իշխանապողությունից տարի ու կես անց մեզ հետաքրքիր է ձեր դիրքորոշումը այն հարցի շուրջ, թե հայ-ադրբեջանական բանակցությունների ֆոնին ինչ-որ բան փոխվել է, թե ոչ, որովհետև գիտենք, որ նոր իշխանությունները անընդհատ օրինակ շեշտում են հանգամանքը, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղանի շուրջը։ Այս մասով ձեզ համար նկատելի քայլեր եղել են։ Դե այս ժամանակահատվածում բավականաչափ մեծ փոփոխություններ են տեղի ունեցել բանակցային գործընթացի տրամաբանության եւ էության մեջ։ Նախ եւ առաջ ուզում եմ շեշտել եւ կարծում եմ, որ չեմ սխալվի, եթե ասեմ, որ անգամ պաշտոնական մակարդակով հայտարարվում է, որ բանակցությունները չեն վարվում, այսինքն հիմա դա գնում է խորհրդակցությունների փուլ, եւ նախքան Արցախը չվերադառնա լիարժեք բանակցային սեղանի շուրջը, որևէ բանակցություններ բովանդակային չեն կարող տեղի ունենալ։ Ադրբեջանը այս ժամանակահատվածում իհարկե փորձեց վերակենդանացնել իրենց այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքը եւ անընդհատ շահարկում է այս խնդիրը, համապատասխան տարբեր պատվիրակությունների հետ փորձում են նրանց հանդիպեցնել, տանում են համապատասխան աշխատանք այս ուղղությամբ, եւ կարծում եմ, որ հայկական կողմը մեծապես կշահեր, եթե բանակցային սեղանի շուրջ վերադարձներ Ադրբեջան, ավելի ոչ միայն Արցախը որպես բանակցային կողմ, այլ նաև ադրբեջանահայ վտարանդի համայնքի խնդիրը, նրան օրինական շահերը եւ իրավունքների հարցը, որը բաղկացուցիչ մաս է փաստացիորեն Ղարաբաղյան հակամարտության, առանց ադրբեջանում հայերի ցեղասպանության ճանաչմանը փաստացիորեն դժվար կլինի արցախյան հարցնում հանցնել որոշակի մեզ համար նպաստավոր լուծումներին, քանի որ ամենակարճ ճանապարհն է համաշխարհային հանրությանը բացատրել եւ ներկայացնել ադրբեջան Թուրքերի եւ Արցախի հայերի մեկ պետության սահմաններում համատեղ գոյակցության անհնարինությունը Կոսովոյի օրինակով, օրինակի համար, դա Ադրբեջանում հայերի ցեղասպանությունն է։ Եթե չես խոսում դրա մասին, ուրեմն ողջ պատմության նախապատմությունն է խղաթվում այդ հարցը։ Պետք է վերջնականապես բացահայտ խոսենք, որ Արցախի հարցը, եւ միջայլոց մենք դա շեշտեցինք ժամանակին, հա, ասելով, որ Արցախի հարցը գոյամարտ էր, դա ոչ միայն անկախության, ազատության, ինքնորոշման խնդիր է, այլ լինել չլինելու հարց է, իսկ այս բանը չի կարող ապացուցվել կամ ներկայացվել, եթե չշեշտվի ինչ է դա նախորդել Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը։ Կարծում եմ, որ մեր առաջին անելիքը եւ ադրբեջանահայության առաջին խնդրանքը, հորդորը եւ պահանջը արդեն Բաքվում հայերի ցեղասպանության 30-րդ տարելիցին, որպեսզի մեր պետությունը դեր խորհրդային Հայաստանի կողմից այս իրադարձություններին որպես ցեղասպանական գործողություն վերահաստատմանը եւ նոր միայն, ինչպես ասում են, այդ հարցը բարձրացնել բանակցային սեղանի շուրջ, քանի որ պարզ ճշմարտություն է, եթե դու չես ճանաչում ինքդ ինչ որ բան, ապա այդպես չես կարող ճշմարտությունը հասցնել այս հարցի վերաբերյալ քո զրուցակիցներին։ Ինչպես ստացվեց, որ մեր հարևանները կարողացան շրջանառության մեջ դնել Արցախի ադրբեջանահայ համայնքը բանակցությունների սեղանի շուրջ բերելու հանգամանքը, եւ արդյոք մեր իշխանությունները եւ հասարակությունը առհասարակ կարողացավ համարժեք պատասխան տալ եւ ասել, որ այդքան էլ այդպես չի ամեն ինչ։ Բանը այն է, որ որպես պահեստային տարբերակ ադրբեջանական զինանոցում միշտ էլ եղել է այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հիմնախնդիրը, որը պարբերաբար նրանք փորձում են շահարկել այդ տարիների ընթացքում, չգիտեմ, մեր ուշադրությունից վրիպել է, սակայն անընդհատ, երբ որ Մինսկի խմբի համանախագահող երկրների ներկայացուցիչները այցելում են Ադրբեջան, անընդհատ հանդիպում են այսպես կոչված եւ Հայաստանից տեղափոխված ադրբեջանցիներին հետ, եւ նաեւ փաստացիորեն այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների հետ։ Իհարկե, այն հարցը, որ մենք ճիշտ արեցինք, փորձեցինք վերակենդանացնել այդ հարցը, վերադարձնել Արցախը բանակցային սեղանի շուրջ, նաեւ Ադրբեջանը սկսեց գործարկել իրեն
պլան B-ն, որը կապված է Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքին, եւ որոշակի չափով իրենց այս ճանապարհին հաջողությունների հասցնել հաջողվեց, որովհետեւ իրանք նպատակասլաց հաշվարկված քաղաքականություն են այս հարցում վարում։ Ես կարծում եմ եւ ավելին քան համոզված եմ, որ ադրբեջանը հայության հիմնախնդրի ճիշտ օգտագործումը եւ մեկնաբանումը այս հարցում կարող է ոչ միայն վերացնել, չեզոքացնել այսպես կոչված ադրբեջանական շահարկումները կապված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հետ, այլ նաև չեզոքացնել նրանց պնդումները իրենց այսպես կոչված փախստականների միակողմանի վերադարձի իրավունքի վերաբերյալ, որովհետև ինչպես ասում են, այս հիմնախնդրի տակից ադրբեջանական ղեկավարությունը դուրս գալ չի կարող ադրբեջանահայության խնդրի, եւ երբ որ ադրբեջանը հիմա առաջարկում է, որ բանակցային սեղանի շուրջ վերանստեցնեն Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքը, նույն տրամաբանությամբ եւ ավելի մեծ հիմնավորումով կարելի է շեշտել, օրինակի համար, որ ադրբեջանի թուրքական համայնքը, իդեմս Իլհամ Ալիևի, կարող է բանակցությունների նստել ադրբեջանա հայ վտարանդի համայնքի ներկայացուցիչների հետ, դա նույն հարթության վրա է գտնվում։ Ղարաբաղի հարցը մենք կարողացել ենք օրակարգային դարձնել։ Այդ հարցը մենք պետք է օրակարգային դարձնենք, ես մենք իրավամբ ակնկալում ենք, որ այս օրերին պետք է, հույսով եմ նաև, լսենք ազգային ժողովից, գիտեք, որ ջարդերը սկսվել են ամսի 13-ին եւ շարունակվել են մինչեւ 19-ը, եւ հույսով եմ, որ այդ ժամանակահատվածում մեր ազգային ժողովը 30 տարիների ընթացքում վերջնականապես կտա իր հստակ իրավական եւ քաղաքական գնահատականը, ճանաչելով այդ հիմնախնդիրը, որ Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելով եւ ըստ այդմ էլ ներմուծելով այդ հիմնախնդիրը բանակցային սեղանի շուրջ, դժվար կլինի ինչ որ մեկին ապացուցել կամ համոզել, պատմել այդ հիմնախնդրի նախապատմությունը, եթե մենք ինքներս պաշտոնական խուսափում ենք ճանաչել այդ հարցը որպես ցեղասպանություն։ Ուստի եւ գործելու ժամանակն է եկել, արդեն չի գործում այդ պաշտպանվելու ադրբեջանական սադրանքներին արձագանքելու քաղաքականությունը։ Ի վերջո 30 տարիներից անց մենք պետք է հանցնենք հակահարցակման, դա մանավանդ որ բոլոր հաղթաթղթերը մեր ձեռքերում են, եւ չօգտագործել այդ հաղթաթղթերը հանցագ գործություն է, ոչ թե միամտություն, ոչ սխալ, այլ ավելին հանցագործություն։ Պարոն Այվազյան, քննադատություն կա, որ այս իշխանությունները հաճախ են աչքի ընկնում խաղաղասիրական բնույթի հայտարարություններով, օրինակ քննադատության արժանացավ նաև վարչապետի Տիկնոջան Նահակոբյանի հրավերը Մեհրիբան Ալիևային Արցախ, մուղամ լսելու, իհարկե կոնտեքստը հասկանալի էր, խաղաղասիրական բնույթներից նորից ելնելով, ձեզ համար ինչ, դուք ինչպես եք վերաբերում եւ ընդունելի են այս բնույթի հայտարարությունները։ Մենք պետք է հստակ տարանջատենք մեզ համար ինչ է հայտարարությունը, իսկ ինչ է գործողությունը։ Մենք տեսել ենք նաեւ այս իրադարձությունների նախորիակին եւ նոր տարվա նախաշեմին եւ այդ ընթացքում, ինչպես մեր զինանոցը համալրվեց համապատասխան կայանքներով եւ ինքնաթիռներով, եւ դա ավելի խոսուն է, քան թե ցանկացած խոսակցությունները կամ բարապաշարը խաղաղասիրական լուծումների վերաբերյալ։ Ըստ այդմ մենք տեսնում ենք, որ սթափությունը այդուամենայնիվ չնայած հրետորաբանության, որոնք երևի թե պահանջված են արտաքին աշխարհում, այս առումով սթափությունը արկա է, մարդիկ գիտեն սահմանի երկու կողմերին, թե ինչին պետք է պատրաստել, մանավանդ որ ադրբեջանական քաղաքականությունը այլ հույս չի թողնում, քանց թե հարցի, ինչպես ասում են, արմատական լուծում, այս պարագայում ռազմական լուծում, իրենց նախաձեռնությամբ սանձազերծած պատերազմի ճանապարհին։ Այդպես որ իհարկե խոսել խաղաղությունից մի բան է, իսկ պատրաստել պատերազմի մյուս բան է։ Այս պարագայում պարզ է, որ Ադրբեջանը երևում է ապակառուցողական, իրենց հայտարարություններով այդ մուհամի անհագուրց ցանկություն լսելու Արցախում Ադրբեջանի փոխնախագահի ցանկությունից, եւ այս պարագայում մենք խոսում ենք ոչ թե Ադրբեջանի առաջի տիկնոջ հայտարարության մասին, այլ Ադրբեջանի փոխնախագահ եւ ամենահավաք
հավանական հաջորդ նախագահ Ադրբեջանի Հանրապետության կողմից հայտարարություններին, մենք տեսել ենք այդ ժամանակահատվածում ինչպիսի հրետորաբանություն էր ադրբեջանական կողմից կապված իրենց դիրքորոշման Արցախի հարցում, թե ինչի են պատրաստ նրանք, ասել են, որ լուծել Ղարաբաղի հարցը նախագահի մակարդակով, փաստացիորեն Մարաղայի օրինակով, իրենց համար այս հարցն է անխտրել, և փաստացիորեն մեր ղեկավարության բոլոր հորդորներին նրանք արդեն պատասխանել են, ինչ լուծում է, ինչպես ասում են, ընդունելի Ադրբեջանի ժողովրդի համար։ Կարծում եմ, որ այն լուծումը, որ ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի համար, այն է հայերի մակրազտում այդ տարածաշրջանից, այն ինչ իրենք արել են Բաքվում ցեղասպանությունը անել արդեն Երևանում, որը մասին անթաքույց հայտարարում է երկրի Ադրբեջանի ղեկավարությունը, մեր ժողովրդի համար և դրա ցանկացած շերտի համար չի կարող լինել և ընդունելի չէ, անընդունելի է։ Այդպես որ համոզված եմ, որ չնայած որ տարբեր կողմերից տարբեր հայտարարություններ են հնչում, բայց միևնույնն է, կարծում եմ, որ հույսը չպետք է կորցնել և մեր ժողովուրդը պետք է ներքին թողուբողից ազատված սթափությունը չկորցրի, որովհետև դամոկլյան սուրի պես ադրբեջանական ցեղասպանական մեքենան կախված է մեր ժողովրդի պարանից։